Լավ է միասին համատեղգործողություն Ջավախեթի Շիրակեկո տարածաշրջանի պահպանության համար ծրագիրը մեկնարկեց ընթացիկ տարվա սեպտեմբերի 25-ին ստորագրված պայմանագրով։ Հայաստան-Վրաստան երկու հարևան երկրների միջև համագործակցությունը նպատակ ունի 25 համայնքում իրականացնել տեղեկատվական քարոզարշավներ, որոնք միտված կլինեն մեղվաբուծության զարգացմանը։ Մեղվապահի ուղեցույցը արդեն պատրաստ է, տպագրել մեղվապահի ուղեցույցը և կազմակերպել մեղվապահական դասընթացներ։ Դրանից հետո ուսուցիչների համար իրականացվելու է TOT ուսուցանողների ուսուցանում, որոնք էլ կկշտեն իրենց դպրոցների երեխաներին կազմակերպելով էկո դասընթացներ։ Դրանից հետո կանաց համար կկազմակերպվի ուսուցողական դասընթաց և ամառը իրականացնելու ենք ճամբար։ Համագործակցության շրջանակներում Գյումրու Մեղվիկ մանկապատանեկան հասարակական կազմակերպության կենտրոնում էին հյուրընկալվել Ջավախեթի ավելի քան 20 շահառու։ Կլոր սեղանի անցկացումը նպատակաուղված էր հետագա անելիքների քննարկմանը։ Սա մեր առաջին համատեղ ցանցային հանդիպումն էր, որը կարծում եմ, որ շատ բարենպաստ նպատակ ուներ։ Այստեղ մենք քննարկեցինք հնարավոր համագործակցության չափորոշիչները, հնարավոր համագործակցության տարբերակները։ Այստեղ մենք որոշեցինք, թե ինչպես երբ պետք է մենք համագործակցության սեղան կազմենք և որտեղ նորից սկսելու, շարունակելու, հարթամ և ավելի նպատակասլաց իրականացնելու համար։ Հուսով եմ, որ այս նախագիծը, որը մենք նոր սկսում ենք առաջ տանել արդեն, իր բարի ընթացքը կունենա և կուզենայինք, որ այս նախագծի ավարտից հետո նաև շարունակվեր։ Это программа, приграничная программа, которая охватывает, значит, окраины национального парка, это, значит, Гюмри и Ջավախեթի. Это входит, значит, те населенные пункты, которые входят в состав национального парка в двух регионах. И программа, наша цель нашей программы именно охрана окружающей среды, развитие пчелеводства, там разные проведения акций молодежные и совместное сотрудничество Армении и Грузии. Շուրջ 200 մեղվա ընտանիք կբաժանվի Շիրակի մարզի և Ջավախեթիի համայնքների սոցիալապես անապահով այն ընտանիքներին, որոնք ցանկանան զբաղվել մեղվաբուծությամբ։ Այն մի կողմից կնպաստի շրջակա միջավայրի պահպանությանը, մյուս կողմից տվյալ ընտանիքների համար կծառայի որպես այլընտրանքային եկամտի աղբյուր։ Տարածաշրջանում մեղվաբուծության զարգացումը կօգնի սոցիալապես անապահով խավերին իրենց սոցիալական վիճակը բարելավելու որպես եկամտի այլընտրանքային աղբյուր։ Մյուս կողմից մենք կնպաստենք բարելավելու տարածքի շրջակա միջավայրը։ Вот это первый проект, когда уже местные организации, которые живут вот на территориях Ջավախեթի и Ширака, вот это первые организации, первые шаги, которые осуществляют сами проект, сами уже пытаются совместными усилиями, одинаковыми и тесными решать наши же экологические проблемы. Что касается конкретно вот Арпи озера и Мадатапа и Казахского и Ханчалийского озера. Անելիքները շատ են, ծրագրի մեկնարկն էլ արդեն տրված է։